Get ready with Sona and Arsine. Ողջույն բոլորին, այսօրվա իմ հյուրը Արսինեն է։ Այնքան շատ էին գրում, որ ուզում էին դու գաս, չես պատկերացնի։ Խնդրեմ։ Ձեր եւ իմ մեծ ցանկությունը կատարվեց եւ Արսինեն էստեղ է, միասին պատրաստվելու ենք։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, որ եկել ես ու միասին ուզում եմ այսօր պատրաստվենք ու խոսենք ամենահետաքրքիր թեմաների մասին, ինչ արեց ձեր սերիալը, անսահման մեծ է բոլորի հետաքրքրությունը ու հետաքրքիր է, որ անկախ տարիքից ես ընկերուհիներ ունեմ, որ 30+ են, իրանք այնքան մեծ հետաքրքրությամբ են նայում սերիալը, ոնց Մի անգամ ես ու Ստեփան նկարահանման էինք ու մեր հետ եկավ մեծ կին նկարվեց, մեծ կին որն է իմ մամայի տարիքի մոտակա։ Ու նենց մեծ ողջավորություն է, որ ոչ միայն երեխեքն են ճանաչում, այլև ինձ մեծ մարդիկ է շատ հավես։ Հա, շատ հետաքրքիր է։ Պատրաստվենք Կոալիտայի խոնավացնողն եմ։ Քեզ համար բերե խոնավացնող լոսյոնը։ Ու այստեղ նաև կա աչքերի քսուկ, եթե օգտագործում ես աչքերի քսուկ, նաև սա ու շիճուկ կարող ենք անել։ Շատ հետաքրքիր է նաև պատմությունը, ոնց է սկսել ընդհանրապես քո կարիերան, որտեղից է սկսել, ինչ տարիքից է սկսել կպատմես։ Ես իրականում փոքր տարիքից, մոտ 5 տարեկանից գնացել եմ 7 տարի զբաղվել եմ բարով։ Իսկապես։ Այո, 7 տարի զբաղվել եմ բարով, գնացել եմ Սոֆի Դևոյանի դպրոցը, բարի դպրոցը, Մերի Ավետիսյանի մոտ։ Ու երբ որ արդեն մեծացա, բավական երկար ժամանակ գնում էի, մեծացա ու հասկացա, որ իրական բարը շատ էի սիրում, բայց հասկացա, որ այդքան էլ իմը չի։ Այսինքն ես ոնց որ գնում էի բարի, բայց այդ մեծ ողջավորությունը չկար։ Ոնց որ սիրում էի երեխեքին, սիրում էի բարի դասատուից, բայց այտենց հասկանում էի, որ իմը չի։ Ի սկզբանե էս այդպես զգացա, թե ընթացքում։ Չէ, ընթացքում, երևի ավելի շատ վերջում։ Հա։ Զգացի, որ իմը չի, ու ես ցանկություն հայտնեցի մամային ու պապային ասեցի, որ ոնց որ ուզում եմ դուրս գամ ու ուզում եմ երգով զբաղվեմ։ Ես բուժու ժամանակվանից շատ եմ սիրել երգել։ Միշտ տատիկս ասում էր, ոնց որ ինքը ավելի շատ երգով է շարունակի ու երգի հետ ավելի լավ է ստացվում։ Իրական ես էլ էի տենց մտածում։ Դրա համար հասկացա, որ ավելի լավ է դուրս գամ։ Ավելի լավ է դուրս գամ ու զբաղվեմ նրանով, ինչը իմ կարծիքով մոտ ավելի լավ էր ստացվում։ Հա։ Չնայած որ բաներ եմ միշտ շատ սիրել։ Այդպես դուրս եկա։ Մաման շատ երկար ժամանակ մտածում էր, որ ստուդիան ավելի լավ է գնամ, որ ոնց որ վոկալ անցնեմ։ Ու երկար ժամանակ հետևում էր Հրպիսմե Էլինյանին, ներկայիս Տրիո ստուդիոյի տնօրենին։ Շատ էր իրան սիրում, ոնց որ անդադ տեսնում էր, որ ստորիներով ցածրում են իրան ստուդիան։ Բայց մամային ասում եմ շատ եմ հավանում իրենց, ու մամաները շատ հավանում։ Որոշեցինք, որ գնամ մի հատ տեսնեմ, եթե ինձ դուր կգա, ոնց որ հենց ընդեղ էլ գնամ։ Գնացի ու առաջ երևա ինձ այնքան լավն էր, միջավայրը այնքան շուտ ինտեգրվեցի, այնքան լավ ասենց աուրա էր տիրում ստուդիայում, ասենց շատ հեշտ, շատ սիրով, մինչև հիմա էլ գնում եմ այնտեղ։ Շատ ուրախ եմ, որ այդ կյանքի փուլում չվախեցա ինչ-որ կտրուկ փոփոխությունից ու չգիտեմ, ստուդիան այնքան լավ, այնքան շատ բան փոխեց իմ կյանքում, ես այնքան շնորհակալ եմ Գրիգոր Դանիելյանին ու ընկեր Երինյանին շատ շնորհակալ եմ, որ հիմա որը ես ես կետում եմ, շատ իրենց ոնց որ ներդրում կա, հա, շատ։ Ու այդպես սկսեցի զբաղվել վոկալով։ Իմ դասատուները այնտեղ շատ լավն էին, ընկեր Ստելան, Անայդ Շաբազյանը, ընկեր Տաթևս, շատ եմ իրենց սիրում, իրենց ներդրումը էլի շատ մեծ է, որովհետև վոկալը նենց բան է, որ իրան պետք է անդադ բացել։ Հա։ Եթե չբացես ինքը ոնց որ կփակվի ուղղակի։ Անդադ մշակելու տեղ կա էլի։ Ու հասկացա, որ հենց գնում էի ավելի շատ, սկսում էի ընթացքում ավելի շատ սիրել երգը, բայց մենք զուգահեռ նաև անցնում էինք դերասանություն։ Իմ համար այդ լրիվ բացահայտում էր, ես ինձ բացահայտեցի ոնց որ լրիվ նոր կողմից, որովհետև եթե բուժու ժամանակ ինձ երգերը իմացել ենք, որ երգել կարողանում եմ, դերասանությունը ինձ էլի շատ հետաքրքրեց։ Ու այդպես ժամանակի ընթացքում մենք գնացինք արդեն դերասանական դասեր սկսեցինք գնալ, ոնց որ զուգահեռ անցնում էինք։ Ու այդպես երևի այս վերջին տարին արդեն կենտրոնացանք մենակ դերասանական արվեստի վրա, վոկալը որպես այդպեսին մի քիչ քչացավ, բայց մեկը զբաղվում ենք էլի վոկալով։ Ու երևի այս վերջերս պատմում ոնց եմ էլի գնացել քաստինգի։ Այս վերջերս մոտ
երբ էր մի 3 ամիս առաջ Շանթը իր պաշտոնական էջով գցել էր քաստինգի մասին, բայց ինքերից մեկը ինձ ուղարկեց, ասեց ոնց որ շատ հավես է գրանցվի, ինձ թվում է դու կկարողանաս ման, ես էլ ասեցի, չգիտեմ, կասկածեցի, շատ կասկածեցի, մտածեցի, չէ, երևի իմը չի կամ դեռ շուտ է, ինչ որ տենց լուրջ քաստինգի գնալու համար, ոնց տենց, բայց մեջից ինչ որ բան կար, որ մեկը ուզում էի փորձեի, բայց սենց ասի լավ, ու սենց գցեցի ականջի հետև գնաց, էլ մոռացա այդ քաստինգի մասին ու մի օր մեր դասատներից Ընկեր Դանիելյանը, Գրիգոր Դանիելյանը կանչում է իրան, ինձ ու մի քանի հոգու կանչում է իր սենյակ, ասում է սենց քաստինգ կա Շանթից կանչել են։ Ուզում ենք որ ոնց որ գնաք փորձեք ձեր ուժերը, ես ու Անիտան մի քանի հոգի։ Հա։ Գնացինք քաստինգը տևեց մի քանի փուլով, սկզբում գնացի սենց ցանկությունը շատ մեծ էր, բայց մեջս շատ կասկածներ կար, մտածում էի կստացվի, չի ստացվի, բայց ոնց որ զգայի, որ ասենք ոնց ասեմ, շատ էի ուզում փորձեմ, էլի, կարային հրաժարվենք չգնենք, բայց շատ էի ուզում փորձել։ Անընդհատ քեզ նշանները տանում էին։ Եթե չստացվեց, ինքը լավ փորձ է։ Ես չեմ նեղվում, որ ինչ որ միտեղ մասնակցած բառը չի ամենաառաջինս կամ միշտ հաղթես, ինձ որ մասնակցությունն է շատ կարևոր։ Գնացի մի քանի փուլով տևեց, իսկ սկզբանե ասեմ, որ ընտրվել էի լրիվ ուրիշ դերի համար, ընտրվել էի Շաքեի կերպարի համար ու բավականին երկար ժամանակ մենք ոնց որ իմացել ենք, որ հաստատ Շաքե է։ Հետո երևի մեր ռեժիսորները նախ ուրիշ աղջիկ կա, որ Լիլիթը եկա, որ հիմա Շաքեի կերպարվա խաղում, ինքը շատ Շաքե է։ Անկից այնքան է իրան սազում իր կերպար, ինքը իրական լրիվ հակապատկին, ասեն շատ լավն է Լիլիթը, բայց չգիտեմ, այնքան ճիշտ էր կարողանում անել, շատ հավես էր ինքը խաղում։ Ու վերջին ժողովին երևի չգիտեմ ռեժիսորները զգացին, որ ավելի շատ ինձ համապատասխանում է Ժասմինի դերը, ու իրական տեսակով Ժասմինի հետ շատ նման ենք։ Ու այդպես վերջին ժողովին արդեն սենց դերերը բաշխվեցին, ես ընտրվեցի Ժասմինի դերում, ամեն մեկը ոնց որ իր ափսեի մեջ էր սենց ասած, շատ հավես էր, վերջին ժողովը գնացինք, սենց ամբողջ դասարանը արդեն հավաքվեց, որտեվ քաստինգների ժամանակ սենց մի քանի հոգու եմ էլի ես տեսել, հիմնական ամբողջ դասարանը հավաքված չէի տեսել, ու սենց բոլորով հավաքվեցինք, այնքան հավես էր, սենց նայում ենք, ահա որ հիշում եմ այդ պահը դաժան սենց ընդհանուր կանգնեցինք, նկարվեցինք բոլորով, շատ հավես էր։ Պես էլի տենց ստացվեց մոտավորը, շատ երկար պատմեցի։ Չէ, շատ հետաքրքիր է, որովհետև երբեմն պատկերացնում են կողքից, որ մի քայլ է ընդհանրապես արվում ու հասնում ենք այն ամեն ինչին, ինչ որ ուզում ենք, բայց տեսնում եք ինչքան երկար ճանապարհ է պետք է ամեն ինչին հասնելու համար ու երբեք չգիտես, չէ, ինչը սկսես որտեղ քեզ կարա տանի։ Շատ։ Ես ի սկզբանե չեմ մտածել, որ ես կարող եմ դերասանությամբ շարունակեմ։ Ուղղակի սենց ստացվել է, շատ ուրախ եմ, որ սենց է ստացվել, բայց ինձնից անկախ է եղել։ Ուղղակի տենց ոնց գնացել է, տենց էլ հիմա ունենք այն ինչ ունենք, բայց շատ ուրախ եմ։ Հա։ Իսկ դու քեզ ոնց էիր պատկերացնում Շաքեի դերում, զգում էիր, որ կարաս դու այդտեղ լինես ի սկզբանե։ Ինձ իմ ընկերները վրացի ես սենց բացասական դեր եմ տանելու, որտեվ դե որ մենք գնացինք վերջնակողացացինք, հասկացա, որ Շաքեի դերի համար եմ ընտրվել։ Գնացի սենց մամանից եմ ասում սենց բացասական դեր է։ Ինձ իմ բոլոր ընկերները բարեկամներ, ասին մենք քեզ բացասական չենք պատկերացնում։ Ասին որ ոնց ես խաղալու, ոնց սենց ասի չէ, կարողանում եմ, սենց ուզում եմ իրենց համոզեմ, որ շատ կստացվի։ Սենց իրենք ասում են մենք մեկը քեզ չենք պատկերացնում, տենց։ Ասի դե կխաղում կտեսնեք։ Հա։ Ու այդպես ես իրականում իմ մեջ սենց բան էի արել, որ կխաղամ մեջը սենց իհարկե շատ եմ մտածում, որ սոդիկի իմը չի, բայց ասի կխաղամ, որովհետև դերասանը պետք է համ բացասական դեր խաղա, համ էլ դրական։ Ու կյանքում էլ ոնց բացասական մարդիկ կան, տենց էլ դրական։ Դե ասի չեմ բանանում էլի, չեմ նեղվում, լավ է կգրամ խաղամ, բայց որ վերջին ժողովին փոխվեց, շատ ուրախացա։ Ուրախացար։ Սկզբում հենց վերջին ժողովին հիշում Արտուրի հետ էի, կիսվում ասում էի չեմ ուզում Ժասմինի դերը, որտեղ ինձ թվում էր Ժասմինի դերը մի քիչ շատ ինձ հակապատկեր է, ասենց ինքը մի քիչ լուր, ինքնամփոփ։ Իրական սկզբում ծանոթությունների սկզբում ես էլ եմ տենց, բայց հետո շատ եմ բացվում, եթե ինձ կոմֆորտ է լինում։ Դե մոր Արտուրին ասում, դե հենց քաստինգի սկզբից Արտուրի շատ եմ մտերմացել։ Ասում Արտուր, նաև կերպարային հերի կերպարը։ Հերի կերպարը, մեկ էլ Անիտայի հետ, Վիկայի կերպարը, ասում ուղղակի այդ վերջին ժողովին Արտուրի հետ ասում Արտուր չեմ ուզում փոխվի դերս, արդեն համեն հարմարված էի սենց Շաքեի կերպարի հետ։
ասում է դե կտեսնենք կարող է լավ դերասանից անդադ հույսեր տալիս ինձ արդյոք ու տենց ասեցի լավ որը բարին է թող դա լինի ու հենց որ սկսեցի խաղալ Ժասմին ես ուղղակի սիրալուց Ժասմինի կերպարին շատ եմ սիրել հետո որ սկսեց ոնց որ Ժասմինի կերպարը արդեն առաջին գծերը բացվել հասկացա որ բնավորության շատ գծեր ունենք որ շատ նման ենք ու այն մարդիկ ում հետ ես խաղում եմ ամենաշատը այսինքն Ստյոպի, Գորի, Ստյոպը Սևակի դերը, Գորը Կարենի դերում, մեկ էլ Գուգոն Վարդանի դերը։ Իրանց հետ որ սկսեցի խաղալ, հասկացա որ այդ մարդիկ ում հետ ես խաղում շատ կոմֆորտային։ Հա։ Ու չգիտեմ, հասկացա որ այս իրոք բարին է, շատ ճիշտ եղավ որ սենց եղավ։ Միանշանակ։ Ինչ բնավորության գծեր կան, որ քո Ժասմինի մեջ շատ նմանեցնում ես։ Ժասմինը ինքը ինչքան sense ինքնամփոփ է, ինչքան sense լուրա, դրա հետ մեկտեղ իրան կոմֆորտ մարդկանց հետ, շատ բաց, շատ ընկերասեր, sense արդարամիտ աղջիկա, ինձ թվում է այդ գծերով նման ենք մենք, ինքը sense շատ ընկերասեր է, ինքը հենց Վարդան մեկ էլ Կարենն է, իրանց երեքի կերպարը, sense շատ sense ամուր ընկերության օրինակ է չգիտեմ, շատերն են ուզում տենց ընկերություն, որը սերիալում կա, այդ շատ հավես է, այդ մասը շատ եմ հավանել։ Իսկ Սևակի հետի գիծը ես իրականում շատ բնավորությամբ էլի sense տագնապային մարդ եմ, Ժասմինն էլ է շատ տագնապային, sense գնում է անդադ Սևակին հետևում ավանալու։ Շատ խնդալու է, ես իրական տես չեմ, բայց հավես է խաղալը։ Այդ տագնապային պահը իմ մեջ էլ կա շատ։ Այս վերջերս միակամ հասկացա, որ ես տագնապային մարդ եմ, մտածում էի չէ, բայց հասկացա, որ հա։ Ու այդքան էլ երևի դրանով ենք շատ նման։ Տագնապին ո՞նց ես եկել, որ հասկացել ես, որ ունես։ Առաջ բոլոր հարցերին sense շատ թեթև էի նայում։ Թեթևը ո՞րն է։ Մտածում եմ ես պանիկյոր չեմ։ Sense այդ տենց էի մտածում։ Հետո որ մի քիչ մեծացա, դարձա տենց 16 տարեկան, 15 տարեկանից երևի, հասկացա, որ ես ամեն փոքր հարցի շուրջ անտանելի երկար եմ մտածում, շատ երկար եմ մտածում, ես կարամ գիշերներով չքնեմ ու ինչ-որ ամենամանր բաները այնքան երկար մտածեմ, կամ ինչ-որ նոր բան լինում, նոր ինչ-որ շրջապատ եմ գնում, ես sense անտանելի լարվածություն կա մեջ, ես sense սկսում եմ մտածել ոնց կլինի, ոնց կշփվեմ, sense ահա որ տենց բայր կա, ես որ sense մեջ շփվում են, ասում են դու շատ բաց ես, շատ էներգիայով դրական մարդ ես, բայց դրա հետևում կա մի հատ sense մարդ, որ անտանելի շատ sense մտածում է ոնց անի, sense չգիտեմ overthinking էլի մոտավոր։ Ես քեզ այնքան լավ եմ հասկանում։ Ինձ թվում է ես էլ շատ որ տագնապային մարդ եմ, աննկարագրելի, ինչքան էլ որ ինձ միշտ ասում են, ինձնից շատ հանգստություն է գալիս եւ այլն, դրա կողքը ես աննկարագրելի տագնապային եմ շատ ու որ հիմա ասենց ասում ես ես պատկերացնում եմ եթե հանկարծ ինչ որ ֆիլմում ինչ որտեղ լիքը բան ինձնից կախված չի եւ այլն ես այդտեղ չունեմ վերահսկողություն ինձ թվում է ես կխելագարվեի ուղղակի կամ կհրաժարվեին ինձ հետ աշխատելուց հիմա օրինակ Get-Ready ֆորմատում ամեն ինչը ես եմ վերահսկում ամեն ինչը ես եմ ընտրում եւ այլն ու ինձ դա շատ հանգստություն է տալիս բայց որ պատկերացնում եմ սերիալում հա շատ բարդ էր սկզբից ու երեխեքն հենց բաց էին հենց կաստինգերից ինձ սկսեցին իրենց շատ լավ շփվել շատ ինձ միանգամից մտերմացան իրական ես էլ եմ մտերմացել բոլորի հետ բայց սկզբում ես էլ էի ինձ փակ դաժե հիշում եմ ամեն առաջին նկարման օրը դպրոցի օրը գնացինք ոնց որ նստեցինք մի քանի հոգեր դերեկել սկսում էինք հերթով գրիմ լինել Ես գնացի նստեցի դասարանում գրիվիմ ամենահետևի շարքում, սենց մենակ նստած եմ, իրանք խոսում են օդեն շատ մտերիմ զրույց ա գնում, ես չգիտեմ ոնց մտնեմ, չգիտեմ։ Քո ուղեղում միլիոնավոր սցենարներ է, չէ՞ պատկերացնում, որ գնում ես ասում ես բարև ձեզ, ասում են հաջող գնաս տեղից հենց հիմա։ Այդ տենց Վատագույս սցենարներ ամենավատ տարբերակը, բայց իրական ինքը Քսի տագնապը տենց է, ինքը քեզ առաջարկում է մի միլիարդ հատ ինչ-որ ծայրահեղ սցենարներ, որոնցից մի տոկոսը նույնիսկ ռեալ չի ու կյանքում քեզ հետ չի պատա։ Ինքը իր լավ կողմերն ունի, որովհետև քեզ կյանքում ոչինչ չի զարմացնի, որովհետև քո ուղեղը միլիարդ անգամ առաջ ամեն ինչ մտածել է, որ իմ կյանքում այդպես ինչ-որ բան է լինում։ Ես այնքան sense հա, օքեյ, ես դրա ավելի վատ սցենարներ էի պատկերացրել։ Պատրաստ ես ամեն։ Պատրաստ ես, հա։ Հա, դրանով համաձայն եմ։
կարողացար մոտենաս։ Չմոտեցա, ոնց հենց այդ օրը չէ, չմոտեցա բնականաբար, բայց հետո որ սկսեցինք խաղալ արդեն ուզած, հա, գնում ենք տեքստ ենք անցնում իրար հետ, բան, հասկացա, որ չէ իրականում երեխեքը շատ լավն են։ Հա, Շատ իրոք շատ լավն են։ Ես չէի սպասում, որ մեր մոտ մտերմությունը այսքան լավ հեշտ է վստահում։ Չէ, ընդհանրապես չէ, вообще վստահ չեմ։ Ես ընկերներն եմ, որ տարիներով շփվում եմ, բայց ոնց որ վստահելի մոտ շատ sense մի հատ level-ի բանա, որ քիչ մարդկանց, շատ քիչ մարդկանց։ Հիմնականում վստահում եմ մենակ քուրիկներիս, մամայիս, մեկ էլ մոտ ընկերներն եմ մի 2-3 հատ, որ տենց վստահում եմ, բայց վստահության այդ ոնց որ իմ վստահության արժանները շատ բարդ է, sense վեհ բան չի, ու ես տենց չեմ վստահում, ու իմ ընկերները ինձ իրականում շատ են դիմում, որ ասենք ես իրանց ինչ-որ խորհուրդներ տամ կամ ինչ-որ բան տամ, ասում են որ դու լավ խորհրդատու ես։ Ու ես այդ շատ եմ գնահատում, որ իմ հետ կարողանում են կիսվել, բայց ես միշտ իմ ընկերների մոտ ասում եմ, ոնց որ չես լավում, չէ, որ ես կարող եմ այդքան շատ բան չպատմեմ, sense լավ լսող կլինես։ Հա, ես շատ լսողի դերում եմ միշտ։ Հա։ Ինձ իմ ընկերները արդեն հարմարվել են դրան, որ ես տենց կարող եմ շատ չպատմեմ, ես միշտ լսում եմ ու իմ ընկերները գիտեն, եթե ինձ ինչ-որ բան են ասում, վсё, այդ իմ մեջ է, ես ոչ մեկին չեմ ասում դա երբեք, այդ ոնց որ միշտ եմ անում, որ իրանց շատ կոմֆորտ լինի, էլի։ Իսկ կարիք ունենում ես երբեմն նաև դու այդ լսված լինելու, բայց քո ներսի այդ ամստահությունը չի թողում, չէ։ Կարող ունեմ այդ կարիքը, բայց դեռ չեմ հասկացել, որ ունեմ կիսվելու կարիք, չգիտեմ։ Տենց երևի ինչ-որ մեծ գլոբալ հարցեր մամայից կիսվում հանգստանում եմ, նենց չէ, երևի ես միշտ մտածել եմ, որ կարիք չունեմ, որ ինձ է լսել, բայց կարող է իրականում տենց չի, կարող է ինչ-որ այնտեղ կուտակվում է, չգիտեմ։ Հաստատ կուտակվում է։ Հա, երևի փակ եմ ես կարող ասեմ շատ բաց շփվեմ, բայց իրականում իմ մեջ լիքը բան կարող կատարի, որ ոչ մեկ չիմանա։ Հա։ Հիմնականում այդպես էլ ես էներգիան զգում էի, որ դու շատ շփվող եւ այլն, բայց sense լիքը կոներսի բաներ, իրականում դա նորմալ է։ Վստահությունը անել չգիտեմ, այս դարում ինձ թվում է շատ դժվար պետք է արժանանալ։ Իրական տենց դեպք չի եղել, որ ինչ-որ մեկին վստահությունը տենց չարաշահի, ես ինչ-որ մեկին վստահեմ, հետո ավելի վատ լինի, բայց երևի, չգիտեմ, այդ որտեղից է եկել, որ ամեն ինչ ներսում են բանում։ Այնքան հետաքրքիր էր, կերպարային միշտ տեսնում ենք, որ աղջկա մտերիմ ընկերները, միշտ ընկերուհիներ են լինում, աղջիկներ են լինում, քո կերպարի դեպքում ինձ շատ դուր եկավ, որ քո ամենամտերիմ ընկերները տղաներ էին, ու այնքան շատ սիրուն էր այդ ամեն ինչ։ Ես հատուկ քեզ համար 3 ամբողջ գիշեր նայել եմ սերիան սկզբից մինչև վերջ։ Այո, որ ամեն ինչին պատրաստ լինեմ եւ հասկանանք։ Շատ ինձ դուր եկավ, շատ դուր եկավ, շատ հետաքրքիր էր, հա, ուսուցողական, շատ կարևոր թեմաների մասին էր, մի գեղեցիկ օրը ինձ շատ դուր եկավ։ Ես շատ եմ ուրախացել, որ հենց տղաների հետ եմ խաղում մոտիկ մտերիմ ընկերներ, որովհետեւ ես իմ կյանքում շատ քիչ եմ տղա մտերիմ ընկերներ ունեցել։ Այդ հարցը էլ էլի չգիտեմ, ինչ-որ sense փակ բան կա իմ մեջ, որ չեմ կարողանում հաղթահարել։ Ունակ դասարանից տղաների հետ հայելի մտերիմ եմ, բայց այն մտերիմությունը, որ օրինակ սերիալում կա, ես տենց մտերիմ տղա ընկերներ երևի մի կամ ամենաշատը 2 հոգի ունեմ։ Իսկ ծնողներդ ինչպիսին են, իրենցից գալիս է ինչ որ չափով, չգիտեմ, արգելքներ կամ շատ զգուշավորություն։ Իմ ծնողները ընդհանրապես չէ, ասենց ասեմ, իմ papan այս վերջերս ամենաշատես վերջերս ես papaից շատ բաց եմ սկսել շփվել, եթե առաջ կարող է ինչ-որ թեկուզ տղաների հետ կապված թեմաներից խուսափեի papaից խոսալուց, բայց նենց չի այդ papaից եկել, ուղղակի իմ մեջ էլի ինչ-որ վախեր կար, անհասկանալի։ Այս վերջերս սկսել եմ շատ ազատ շփվել papai հետ այդ մասով ու այնքան հավես է, որ ինքը ինձ միշտ շատ լավ է հասկանում, շատ լավ ու իմ ոնց որ չէի սպասում, բայց շատ թեթև է տանում։ Էլի, ինչպես միշտ ես շատ վատ եմ պատկերացրել, բայց շատ papan շատ թեթև է տանում, ես վերջերս շատ եմ papai հետ խոսում այդ թեմաներից, sense լրիվ ազատ եմ, այսինքն այն մասով իմ papan-ը շատ լավ մարդիկ են, չէ՞։ Вообще բազմալավ։ Լավ տանիք է, շատ ջերմ է։ Մաման вообще միշտ է մամայի հետ կիսվել, միշտ է մամայից ինչ որ տենց վախեր չի եղել, մամայի հետ ոնց որ
փոքր տարիքից ամեն մանր բան մենք քննարկել ենք իրար հետ։ Ես դրա համար շատ շնորհակալ եմ իմ մամային, որովհետև իմ մեջ երբեք այդ բացը չի եղել ծնող աղջիկ, ծնող երեխա հարաբերությունների բաղով, ոնց որ կան լիքը իմ ընկերներից էլ թեկուզ, որ իրենց մամաների կամ իրենց մեծ քուրիկների հետ չեն կիսվում։ Իմ մոտ այդ երբեք չի եղել, ես մամային շնորհակալ եմ, որ այդ կոմֆորտ զոնան միշտ ինքը ստեղծել է, որ ես կարողանամ ազատ շփվեմ, ազատ պատմեմ, ինչ կա իմ ներսում։ Դրա համար երևի այդ բացը չեմ զգացել, որ ինչ որ ընկերներին պատմեմ, որտեղ միշտ գիտեմ, որ տանից լսող կա։ Իսկ պապայի հետ շատ չեմ կիսվել, բայց այս վերջերս պապայի հետ էլ շատ ազատ եմ ու շատ ուրախ եմ, որ տենց հա։ Հա, այ հիմա ավելի լավ պատկերացրեցի, եթե ոնց որ այդ պահանջմունքը բավարարվում է մամայի կողմից, կարողանում ես իր հետ այդ ամեն ինչը խոսել, հա։ Հա։ Արդեն ուրեմն սրտի ծանրություն չկա, մամայի հետ ամեն ինչ կարողանում ես խոսել։ Շատ հետաքրքիր էր քո կերպարը, ես անկեղծ ասեմ, քո կերպարից ու իրական քո կերպարի միջև այնքան նմանություն, նույնիսկ sense աուրան, էներգիան շատ նման է, sense հանգիստ, հավասարակշիռ, ինձ թվում է իդեալական ընտրել են քեզ համար քո կերպարը, շատ նման է։ Պատկերացնում ես, որ այդ կերպարը կարող լիներ։ Չէ, ես մտածում էի, որ երակամ սկզբում որ գնում էի քաստինգի, հասկացա, որ խառը փորձում էի բոլոր աղջիկների դեր, հասկանում էի, որ ոչ մի աղջկա կերպար ինձ նման չի։ Տենց էի, վստահ էի համարյա։ Բայց ինձ որ սկսեցի խաղալ, դե իրական մենք տենց լիքը տեսաններ չենք փորձել, մեկ կամ երկու տեսան ենք փորձել ամեն կերպարի համար ու այդ տեսանից դժվար էր ինչ որ կարծիք կազմել իրական կերպարի մասին, ու որ փորձում էի հասկանալ, որ ինձ ոչ մի կերպար նման չի, բայց ինձ որ սկսեցի խաղալ արդեն, ու հիմա որ նայում եմ երեխեքի կերպարներին, հասկանում եմ, որ աղջիկներից ոչ մեկի կերպար ինձ նման չի, բացի Ժասմինի կերպարից։ Սա շատ ճիշտ է անդամ։ Հա, ինձ թվում է քեզ համար ավելի նույնիսկ հեշտ կլինի, որպես քո առաջին այսպես մեծ բեմել։ Հա։ Կարծում եմ քո բեմելի համար ինքը չնայած բեմել չի քեզ մոտ, որովհետև դու արդեն այլ սերիալներում եւս խաղացել ես, դրան կվերադառնանք։ Մի քիչ մի գեղեցիկ օրը այնքան բոլորի մոտ տպավորված, ասում եմ դրա մասին շատ այն ամենաշատ տրվող հարցերը որոնք են, որ քեզ շատ են տալիս։ Շատ են տալիս, դե բնականաբար կերպարային հարցեր են տալիս, Սևակն Ժասմինի հետ է լինելու, Սևակն հետ է լինելու, Սևակը դե որ քանի որ հիվանդություն ունի կերպարով, այդ դրա մասով էլ հարցերը շատ, երեք մենք էլ չգիտենք, անկեղծ մենք էլ չգիտենք ոնց է լինելու, ոնց է վերջանալու սերիալը։ Դրա համար այդ հարցերին չենք կարող պատասխանենք, բայց լավ կլինի հաստատ։ Հուսամ, չգիտեմ։ Այդ հարցերից մեկ էլ որ շատ են տալիս հիմնական շատ սյուժետային է հարցերը, համար շատ չենք կարողանում էլի պատասխանենք։ Իսկ անձնական հիմնական տարիք են հարցնում, չգիտեմ։ Քանի տարեկան ես։ Վաղ կդառնամ 17։ Հա, ինձ Ստյոպի հետ էի խոսում, ասաց՝ «Ի դեպ ես քեզ ասեմ, վաղ Արսինեի ծնունդն է»։ Հա, ասաց։ Հա։ Վայ, գիտեր ես, չգիտեմ։ Գիտեր, հա։ Հա, գիտեր։ Ապրեստյոմ ջեփ։ Իսկ ինչ որ շիփեր, ում հետ են ամենաշատը անում։ Դե բնականաբար շիփ են անում Սևակին ու Ժասմինին, հա, կերպարային, որովհետև իրար են խաղում, նորմալ է, բնական է։ Ես շիփին շատ նորմալ եմ վերաբերվում, որովհետև նենց բան է, որ եթե սերիալում տեսնում են, բնականաբար իրենց մոտ իրենք արդեն իրենց գլխում ասոցիացիաներ են տանում, բայց չէ մենք բոլորս այնտեղ բոլորս իրար ընկերներ ենք, ոչ մի ուրիշ բան չկա։ Չգիտեմ, այդքան էլ երևի կերպարային է շիփը։ Հա, չկա։ Իսկ մի գեղեցիկ օրում ամենամտերիմում հետ ես։ Դե ամենամտերիմը սկզբում հենց Անիտայի հետ էի, որտեղ նույն ստուդիայից են գնացել։ Իմ համար բացահայտում էր մեկ էլ Էվան։ Շատ եմ սիրում Էվային։ Ես Էվային քաստինգի հենց սկզբից որ իրանք ընտանիքով սենց ամբողջ ներս մտան, ես իրանք գիտեի իրական սկզբում, սենց Էվային ու Յանային տեսա, մտածեցի որ եթե ընտրվենք, շատ կմտերմանանք ես ու Էվան։ Ու երկուսս էլ ընտրվեցինք, հիմա շատ մտերիմ ենք, շատ կոմֆորտ է իր հետ շփումը, միանգամից է ստացվել, ու մեկ էլ մի բան եմ նկատել, որ ես ու Էվան որ սկսում ենք մենակ մնալ, նենց խորը զրույցներից ենք խոսում, այսինքն չեն կարող խոսենք ինչ-որ կոսմետիկայից կամ ինչ-որ բանից, մենք որ նստում խոսում ենք, շատ խորն է ստացվում մեր խոսակցությունը, այդ շատ քիչ մարդկանց մոտ է լինում ու էլի ասում ես մի անգամից երկար ստոպ էր, գնացինք մի հատ այգի։ Ռայկո միացրած չէ։ Տեսնում ես։ Կարմիր աչի վրա, կա չէ։ Հա, ոնց որ։ Չէ։ Կա։ Այսինքն ցերևային։ Ասացի եւ կա, ասած հա կա։ Երրորդը չէինք միացել։
Всё. Հա, ու գնացինք երկար ստոպեր, այդ ժամանակ ուրիշ տեսարաններ էին նկարվում։ Ես ու Եվան գնացինք այդ դպրոցի մոտի մի հատ այգի, նստեցինք ու միանգամից նենց սկսեցինք խոսալ, ոնց որ 1000 տարվա ընկերներ լինենք, ու ես էլ ինձնից չէի սպասում, բայց նենց իմ կյանքից նենց բաներ պատմեցի, որ ես նենց առաջի ոնց որ նոր ծանոթությունների ժամանակ նենց բաներ չեմ պատմում։ Իմ ընկերների հետ կապված ինչ որ բաներ պատմեցի, ում հետ եմ մտերիմ, ում հետ չէ, ու տենց շատ լավ ստացվեց իմ ու Եվայի շփումը։ Մեկ էլ դե մտերիմ են երեխեքի հետ, ում հետ ամենաշատը նկարվում եմ Գուգոյի, Գորի, Ստյոպի հետ, Մարալի հետ, Մարալին այնքան եմ սիրում, այնքան լավն է Մարալը։ Իրանց հետ էլ շատ կոմֆորտ է, շատ սիրում եմ բոլորին, այնքան, չգիտեմ, շատ լավն են, իրոք շատ լավն են։ Տենց մարդ չկա մեր ամբողջ ոնց որ երեխեքից, տենց մարդ չկա, որ ոնց որ իր հետ չկարողանամ շփվել։ Բոլորը շատ լավն են ու նկարման ոնց որ հրապարակում շատ առողջ մթնոլորտ է։ Հա, Շատ հավես է։ շատ հավես է։ Իսկ ռեժիսորի կամ, չգիտեմ, թիմի մնացած անդամների կողմից աջակցությունը որպես դեռահասներ ոնց է լինում։ Իրանց համար ես պատկերացնում եմ ինչքան դժվար է մեկ տեղում, եւ դուք էլ եք դեռահասներ, գրեթե բոլորը, չէ՞, կարծեմ։ Ռեժիսորների կողմից աջակցությունը շատ է։ Կոնկրետ մեր ռեժիսորներից Հայկը ինքը ես շատ եմ սիրում, իր հետ sense շատ կոմֆորտ է նկարվել, ոնց որ իր տեսաները որ ինքն է նկարում, շատ հավես է, շատ կոմֆորտ է, շատ օգնում է, եթե ինչ-որ հարցեր ունենք, մենք միշտ ինքը սիրով պատասխանում է, չգիտեմ, ընդհանուր եւ երեխեքի կողմից եւ թիմը, որի հետ մենք նկարվում ենք նկարնող թիմը, շատ լավն է, ու այդ մասով էլ լրիվ խնդիրներ չեն լինում, էլի շատ հավես գնում նկարվում ենք թեթև անցնում։ Ու կարող ենք առավոտից 9-ից լինենք մինչև 12 նկարման, բայց այնքան արագ ու հեշտ անցնում, այնքան հավես է մտնորդը, որ տենց չենք զգում, հոգնեցություն չենք զգում որպես այդպեսի։ Բայց ամեն դեպքում աշխատանք է, չէ՞, միևնույն է այդ ամեն ինչի կողքը։ Եթե դերասանի գործերը կամ շատ բարդ է, շատերը մտածում են հայ ուղղակի կամերայի դեմ ինչ որ կանում, չգիտեմ, բայց այդ կերպարի մեջ մտնելը, կերպարի առանձնահատկությունները հասկանալը, չգիտեմ, թեկուզ սցենարը կարդալը, շատ կարևոր է, որ ամբողջական սցենարը կարդան բոլորը։ Ոնց ես այդքանը հիշում։ Հա, ես պրոբլեմներ չեմ ունենում հիշելու հետ, բայց գիտեմ երեխեք, որ մի քիչ դժվար է ստացվում։ Դե նորմալ է։ Ամեն մեկի մոտ անհատական է։ Դերասանի գործը բարդ գործ է, եթե սիրով չանես, շատ բարդ կլինի։ Պետքա շատ սիրես, որ իմ կարծիքով պետքա շատ սիրես, որ ինձ լավ ստացվի էլի մոտդ։ Նաև քեզ շատ բարդ դեր է հասել այնքանով, որ առնչվում եք քաղցկեղին ամենա, չգիտեմ, երևի եւ հոգեպես, եւ ֆիզիկապես մարդուն մաշող, քամող, չգիտեմ, հիվանդությանը, որի մացար նման, չգիտեմ, հիվանդություն է լինելու, ոնց վերաբերվեցիր, պատասխանատվությունը ամեն դեպքում շատ մեծ է, էլի նաև քոնը։ Դե իմն էլ է մեծ, իհարկե, շատ բարդ է տենց դեր խաղալը, որովհետև կերպարով Ժասմինը 4 դասային Սևակին սիրում է, իսկ Սևակը սկսել է իրան վերջերս նկատել, վերջի տարիների ընթացքում, որովհետև նոր է ոնց որ հասկացել, որ ժամանակը քիչ է ու պետք է գնա դիեն ինչ ունի, ու ինչքան էլ որ բարդ է իմ համար, դե իհարկե Ժասմինը դեռ չի իմացել Սևակի հիվանդության մասին, բայց դե ես գիտեմ ամենայն դեպս, հա շատ բարդ է ու ինչքան ցավոտ է որ իրականում նես տեսարներ են խաղացել տխուր կամ թեկուզ սցենարը կարդալուց եղել է որ դաժե լացել եմ հա թեկուզ որ ոնց որ Ստյոպն է խաղում իր մամայի հետ կերպարով որ գնում են հիվանդանոց չգիտեմ այդ ամեն ինչը այդ որ կարդում եմ այդ սցենարը իմ մոտ շատ ծանր ապրումներ եմ ունենում սկսում եմ հուզվել չգիտեմ նեղվել որ իրականում այդ դեպքը կարա շատ հավանական է որ լիքը մարդկանց մոտ լինի շատ ցավոտ է Ստյոպի համար գրկնակի ցավոտ է ինքը որովհետև ինքն է խաղում, պատկերացնեմ իր համար ինչքան դժվար է այդ ամեն ինչը։ Բայց դե սերիալում պետք է լինի իհարկե մի քիչ տխուր բաներ, որովհետև իրականում էլ կյանքը բաղկացած է համ դրական նոտաներից, համ էլ բացասական ու չի կարա մենակ դրական լինի դրա համար ոնց որ հարմարվեցի դրա հետ, բայց շատ ծանր է ու նես տեսարաններ կա, որ իրոք լացելու տեսանը, բայց այդ իրոք ներսից է եկել այդ լացելը ոչ թե ինչ որ, չգիտեմ։ Հա, ինձ թվում է նաև շատ սերիալը ապրումակցում է այն մարդկանց, ովքեր այդ բարդ փուլով են անցնում, իսկապես շատ
կարևոր է կարծում եմ նաև նման թեմաներին անդրադառնալը։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ նաև կարողանան այնպես անել սերիալում, որ ավելի երևի պարզ դարձնեն այն ապրումները, ինչ ունենում են նման հիվանդություն ունեցող անձինք ու երևի շրջապատը շատ ավելի կարեկցող դառնա, ավելի ապրումակցող դառնա այդ ամեն ինչին։ Ինձ թվում է այդ առումով իսկապես շատ մեծ ու կարևոր գործ են արել սցենարիստները, որ որոշել են նման բան ավելացնեն։ Ռիսկային է, բայց շատ շատ ռիսկային է, իսկապես շատ ռիսկային է, որովհետև կոնկրետ պետքա շատ ուշադիր լինեն։ Ու ինձ թվում է նաև այս սերիալները հայկական ընդհանրապես չեմ նայել, ընդհանրապես, որովհետև որ նույնիսկ ֆոնային դու լսում ես ինչքան վատ զրույցներ են ունենում, այնքան պրոյեկտվում է մնացած սերիալների վրա ու արդեն սենց իմիջ է ստեղծվում, որ հայկական սերիալները հավասար են վատ որակի, ու ես շատ ուրախ եմ, որ գիտեմ թե ինչքան բարդ է եւ բյուջեի առումով եւ մնացած չգիտեմ ամեն առումով իսկապես որակով բան ստեղծել, բայց շատ ուրախ եմ, որ դրա փորձը անում են ամեն դեպքում ու ձեր նման լավ խելացի, չգիտեմ, իսկապես բեմի արժանի մարդիկ ունենում են հարթակ, որտեղ կարողանում են իրենց, չգիտեմ, հարթակը ցույց տալ։ Նաեւ շատ հուզվել էի, որ Ստյոպը ասաց, որ ինչ որ ժամանակ իր բոլոր գովազդների ինչ որ տոկոսը հասցնելու է, փոխանցելու է քաղցկեղ ունեցող երեխաների բուժմանը ու հասկանում ես, որ ինչքան իսկապես կարա թեկուզ սերիալը ազդեցություն ունենա մարդկանց վրա։ Ստյոպը այդ քայլը շատ գովելի է։ Երբ որ մեզ ասեց, դեռ վիդեոն չէր տեղադրել, մեզ ասեց, որ տենց բան է մտածել, չգիտեմ, այնքան գովերքի արժանի քայլ է ու ոչ բոլորն են տենց բաներ, ոնց որ ոչ բոլորի մոտ այդ կարեկցանք կա, ոչ բոլորի մոտ կա այդ ցանկությունը կար առաջանա, չգիտեմ, շատ իրականում շատ լավ բան անում Ստյոպը, շատ գովերքի արժանի քայլ է, կարծում եմ։ Հաստատ։ Դե Ստյոպին են էլի քեզ հետ բան անելու։ Բայց ինչ ասեմ։ Իրականում Ստյոպի տենքան բան են։ Կարող ինչ որ կերպարային բան, հենց սցենարային ինչ որ բան խոսանք։ Նաև սերիալում ասացիր, որ ես էլ տեսա, որ միակողմանի էր ամեն դեպքում սկզբում այդ սերը, ոնց է քեզ որպես, չգիտեմ, աղջիկ տրվել այդ ամեն ինչի միջով անցնելը, տենց կերպար ունենալը։ Դե ինձ թվում է շատ աղջիկներ են դրա հետ բախվում մեր ժամանակներում, որ սերը լինում է անպատասխան, իրականում թե աղջկա կողմից է դա շատ թե տղայի։ Ես կոնկրետ անձնապես իմ չի եղել, բայց գիտեմ, որ շատ է հանդիպում։ Սկզբում որ իմացա, որ տենց բան պետք է խաղամ, մի քիչ դե բնականաբար լարվածություն կա, որ 4 դասայից ոնց որ սիրել է Ժասմինը Սևակյանն ոքսին չի դարձրել, բայց Ստյոպի հետ շատ կոմֆորտ է խաղալը։ Հենց սկզբում որ մենք տենց որ սիրայի տեսարաններ էր լինում, շատ էի լարվում, ամենասկզբի տեսարանները, սենց ոնց խաղամ, որովհետև դե Ստյոպին չեմ ճանաչել, բայց հիմա որ ճանաչում եմ, գիտեմ ոնց որ ինքը ինչ տեսակի մարդ է, դե բնականաբար 100%-ով չեմ ճանաչում, ինչքան որ հասցրել եմ ճանաչել, շատ լավ մարդ է, շատ թեթև մարդ է ու իր հետ շատ կոմֆորտ է նկարվել։ Իրոք շատ կոմֆորտ է նկարվել, հիմա չեմ լարվում, ինչ որ տեսաներ կարդալու, սենց օգնում է քեզ։ Այո, համ Ստյոպն է, համ մենք իրար օգնում ենք, դաժե ինչ որ տեքստ անցնելուց կամ բան, ու մեկ էլ լինում է որ նկարների ընթացքում, որ ինչ որ ծիծաղալու բաներ եմ, Ստյոպը շատ լավ հումոր ունի։ Շատ։ Ինքը բայդակն այնց բաներ ասում, որ կարող է իմ մեջ է տպավորվի, ու ռեյքի ժամանակ ես հիշեմ ու չկարողանամ կարավան սկսեմ ահավոր ծիվի ծիծաղալ, սենց երևի որ հարցնեն նկարների ընթացքում ինչն ամենադժվարը, կասեմ ծիծաղը զսպելը, Ստյոպի հետ եմ խաղում։ Ստյոպի հումորը շատ սուրա, շատ լավն է։ Չգիտեմ, մեկ սենց շատ ենք ծիծաղում, իհարկե, բայց ինձ թվում է մեծ ռեժիսորները սկանում։ Ներում են։ Այո, ներում են։ Շատ հավես է այդ կերպարը նաև ցույց տալ այդ կողմը, որ միակողմանի է լինում, բայց հիմա շատ հետաքրքիր է, որ սյուժետային փոխվել է արդեն ու կարծես թե իր կողմից էլ է նկատվում ինչ-որ զգացմունքներ, վերջապես ու դու որ չես պատկերացնում, որ կարար տենց բան լիներ, շատ հետաքրքիր է։ Ես պատկերացնում եմ, որ Ժասմին իմանա ինչ է լինելու։
Հա, շատ հավես է, շատ Ժասմինի Սևակի կերպարը շատ է սիրվել, ես չէի պատկերացնի, որ այդքան կսիրվի։ Մենք ասեմ, որ ես ու Ստյոպը իրար անդադ ուղարկում ենք ձեր սարքած էդիտները, քննարկում ենք բան, շատ ոգևորվում ենք ամեն սարքած էդիթի հետ, ամեն լավ մեկնաբանության հետ, սենց մեր օրը լցվում է։ Ու այդ էդիտները ինքան եմ սիրում, իրական, սենց կարող նստեմ մի քանի ժամ նայեմ, սենց ուղարկեմ ընկերներիս հետ քննարկենք։ Շատ սիրվեց ձեր զույգը, կերպարային զույգը շատ սիրվեց, մեկնաբանություններն էի կարդում, այնքան շատ էին գրում, որ սենց չգիտեմ հավես է շատ, չգիտեմ դուր է գալիս մեզ իրանց բաները, իրանց զույգը շատ դուր է գալիս եւ այլն, շատ հավես է։ Իսկ քո կյանքում երբևէ եղել են ինչ որ սիրային հարաբերություններ։ Չէ, չաներն։ Ես չեմ սիրահարվել իրականում։ Իսկապես։ Անկեղծ։ Չգիտեմ, կարող է տենց փոքր տարիքում ինչ որ սիմպաթիա բան, բայց հաստատ դա հիմա որ խաղում եմ լուրջ սիրարված կերպարի, ես հասկանում որ ես երբեք սիրարված չեմ եղել։ Այդտենց բաներն ակրում կամ թեկուզ իմ ընկերներից որ կան, որ ինձ լուրջ սիրարված են կամ ինչ որ բան, ես իրենց նայելով հասկանում որ ես երբեք սիրարված չեմ եղել։ Իդեալական կարող եմ մի քիչ խանգարում ախաղալուց, որովհետև ինչ որ չգիտեմ, թեկուզ ամենափոքր հայացքի մեջ երևում է որ մարդ սիրարված է եղել ու երևում որ չէ։ Այդ երևի կարող է մի քիչ տենց դժվար է որ չեմ սիրարվել, բայց դրան չգիտեմ։ Ունենք ինչ ունենք։ Կերպարային առաջին սիրահարված այդ էլի եմ տենց սիրարված կերպար խաղացել դեպի ճամբարում։ Բայց դա շատ մի քիչ երեխայական էր էլի։ Իսկ հիմա քեզ ինչ որ պահեր լինում են, որ, չգիտեմ, դիսկոմֆորտ է լինում եւ այլն, ամեն դեպքում ոնց որ այդ մտերմությունը առաջին անգամ է, էլի, քեզ մոտ ու են էլ այդ կամերաների բոլորի առաջ։ Դիսկոմֆորտը սկզբում էր, բայց հետո դե այնքան կոմֆորտ էր Ստյոպի հետ, որ այդ դիսկոմֆորտը լրիվ անցել է։ Ժամը շատ ուրախ եմ, որ հենց իր հետ եմ խաղում։ Մենք քաստինգի օրերից էլ, որ ես Ժասմիներ եմ շատ փորձել, մենք հենց քաստինգի օրերից էլ, որ մեզ ասում էին երկուսով Ժասմին Սևակ խաղացեք, մենք հենց գտել էլ շատ ենք երեխա մի անգամից, ասենք տեքստերը շատ հեշտ սովորել ենք, ինքը էլի դե իր հումորներով, շատ հավես էր, այսինքն տենց ինչ որ շատ լարվածություն երբեք չեմ ունեցել, միշտ Ստյոպը հետ իրոք ինչ որ խնդիրներ եղել են։ Չէ։ Կոնֆլիկտներ։ Ես ընդհանրապես որ կոնֆլիկտային մարդ չեմ։ Հա։ Դաժե ինչ-որ միտեղ խուսափող մարդ եմ կոնֆլիկտներ չեն եղել, ու գիտեմ, որ ուրիշների մոտ էլ չի եղել կոնֆլիկտներ, չէ, շատ առողջ եմ մթնոլորտ է, ու այդ ինձ թվում է տեսախցիկից են կողմել է երևում։ Հա։ Նաև քո երգչի կարիերայի մասին շատ սիրուն ես երգում։ Մերսի շատ։ Ոնց ես պատկերացնում քո ապագան, որ ոլորտում ես քեզ ավելի լավ զգում կամ հեռանկարը որտեղ ես դու տեսնում կամ ուզում որ լինի։ Իրականում դե հիմա շատ են դերասաններ, որ ասում են հա դերասաններ, դա հետո դարձավ երգչուհի, սենց բաներ, խոսակցություններ շատ կա, ու լիքը մարդիկով, օրինակ իրենց սկզբում ճանաչել ինչ որ մի ոլորտից, հետո ինքը սկսել է ոնց որ մի քիչ ուրիշ ուղղությամբ շեղվել, իրեն ասում են որ դու ոնց որ հա դες այս սրանում ես զբաղվում, հետո փոխեց իր ուղղությունը, բայց վոկալը հենց սկզբից եղել է ամենաառաջինն է եղել վոկալը, դե երեքի բարից հետո ու իրականում հեռանկար տեսնում եմ դեպի ավելի շատ վոկալով ու մտածում եմ երգել, որ կընդունվեմ կոնսերվատորիա, որովհետև երգը շատ ուրիշ է, երգը առանձնահատուկ եմ սիրում, իհարկե դերասանությունն եմ շատ սիրում, բայց երգը շատ առանձնահատուկ եմ սիրում, միշտ երգը կընտրեմ երևի ավելի շատ, դերասանությունն եմ շատ սիրում, շատ իմ տեսախցիկի հետ աշխատել շատ եմ սիրում, բայց երգը շատ սենց իմ հոգու մեջ է, շատ։ Հիմա շատ գեղեցիկ կարողանում ես նաև համատեղել ու միգուցե իրանք իրար չբացառեն էլի, այսինքն կարողանաս զուգահեռ երկուսով էլ զբաղվես։ Երբեմն մարդիկ պատկերացնում են, որ պետք է ընտրել մի մասնագիտություն, մի ուղղություն ու կյանքում դրանով զբաղվել, բայց կան մարդիկ, ովքեր սիրում են ու էներգիա են ստանում հենց տարբեր բազմազան գործունեություն ծավալելուց ու կարծում եմ նաև դա կարա քեզ համար շատ հետաքրքիր լինի։ Իրական կապված ոլորտներ են, իր հետ կապված են երկու ոլորտները, կարծում եմ կստացվի համատեղել, որովհետև դերասանություններն շատ եմ սիրում, էլի։ Դժվար է այդ ընտրությունը, բայց երևի կստացվի։ Տեսնենք։ Անպայման կստացվի։ Այդ պուպուշերը սոդմինը։
Մեկ admin-ը, հենց մեկ admin-ներ կան, որ հենց վատ են խոսում, բա։ Ոստանց մարդիկ կա, որ միշտ այնքան բացասական են։ Հա։ Ես չեմ հասկանում։ Եթե կարաս դրական լինես, ինչի բացասական լինես։ Ամեն հենց է խոսում, ռոժնես նստում։ Հələ Արի քեզ մի քիչ հարցեր տամ, որ քո հետևորդներն են քեզ տվել։ Արագ-արագ այդպես կարճ պատասխանենք։ Ինչն է ամենաշատը մոտիվացնում ձեզ։ Մոտիվացնում։ Իմ ընտանիքը երևի, ընկերներս։ Մի հատ ընկերի ունեմ Յանաս, ինքը ինձ ամեն սերիայից հետո ինչ-որ բարդ տեսարն է լինում, ամեն ինչ-որ էմոցիոնալ տեսարն է լինում, ինքը ինձ ամեն անգամ ամեն սերիայից հետո գրում է, «Էս ինչ լավ էր խաղում»։ Այսինքն երևի էսենց տեքստով նենց լավ բաներ է գրում, որ կարդում հասկանում ինչքան լավ ընկերի է ինքը, ինչքան շատ եմ իրան սիրում։ Դե ընտանիքիս կողմից շատ այդ ոնց որ աջակցությունը ես միշտ ասում եմ ոնց որ մամայից փորձեք ինձ թերություններ ասել ինչ-որ խաղը նայում եք ինչ-որ բան որ ձեզ դուր չի գալիս ինձ ասեք որ ես փորձեմ շտկել ու երևի հենց այդ էլ որ ասենք իրանք միշտ ասում են իմ թերություններ ասում են որ ստեղ մի քիչ այն չէր մի քիչ այն չէր այդ շատ ինձ օգնում եք էլ երկի հետևորդներս իմ ֆանեջերը շատ սիրում են որ լավ բաներ են ինձ գրում գժվում եմ, բոլորը կարդում եմ, կարող եմ մեկ-մեկ չհասցնեմ պատասխանել, բայց ամեն ինչ կարդում եմ ու այդ մեծ մոտիվացիայի աղբյուր է իմ համար։ Եթե հնարավոր լիներ, կուզեիր մեկ օր ապրեիր Ժասմինի կյանքով։ Հա, կուզեի։ Շատ կուզեի։ Կուզեի տենց իրական սիրուն նկարել իմանայի։ Նկարելուց չի տենց շատ հեռու եմ, բայց դե Ժասմինը տենց նկարչի է ինքը իր կերպարով նկարչի հետ շատ հավեսավ, միշտ նկարող մարդիկ ինձ շատ գերել են, ինձ քաշել են։ Հա, ու կերպարում կարողացել ես այդ ցանկությունը երևի իրագործել։ Սիրելի վայրը Հայաստանում։ Սիրելի վայրը Հայաստանում։ Հա։ Մեր գյուղը։ Ովքեր չգիտեն, ես Իջևանից եմ, այսինքն ես իմ մաման ու պապան են Իջևանից, գյուղը Բերքաբեր գյուղն է։ Ես եթե ինչ-որ ազատ եմ լինում, weekend-ին ունենք շաբաթ կիրակի ազատ եմ լինում, շատ եմ միշտ ուզում գնամ պապիկիս մոտ։ Էդ է իմ ամենասիրելի վայրը, մեր Բերքաբեր գյուղն է։ Տեսնենք ինչ հետաքրքիր հարցեր են։ Ասում որ դու պատան թողեք էստեղ։ Քանի տարեկան ես։ 16, վաղ կդառնամ 17։ Կոմպլեքսներ ունես։ Կոմպլեքսներ իրականում Եթե երկար ես մտածում, չէ։ Իրականում տենց ինչ որ նենց կոմպլեքս չունեմ, որ ինձ այդ խանգարի, այսինքն սենց ինչ որ հստակ կոմպլեքս չունեմ, որ ասեմ միանգամից մտքից գա։ Հա, անընդհատ։ Պահի տակ, օրինակ իմ մոտ օրերով է, կարամ մի օր արտանեմ, ինձ չգիտեմ, ինչ որ մի տեղից դուր չգա, ինչ որ մի մասը դուր չգա, կամ ինչ որ մազերս գեշտացվի, այդ օրից ինձ դուր չգա, բայց ինչ որ հստակ սենց ինչ որ մեծ կոմպլեքս, որ կարամ սենց միանգամից մտաբերեմ, չունեմ երևի։ Այստեղ հարցեր կան, քանի կիլոգրամ ես, հասակդ ինչքան է, բոլոր տվյալները միշտ։ Կիլոգրամ, չեմ կշռվել։ Կարող ես ասել։ Չէ, կասեմ, հասակս 1.72, իսկ քաշս երևի 50-51, չեմ կշռվել, բայց գիտեմ։ Ոնց ես պատկերացնում։ Ես պատկերացնում եմ, որ ես 50 կիլոգրամ։ Չէ, կշռվել եմ, բայց շուտ, երևի 2 ամիս կամ 3 ամիս առաջ, երևի 51-ից 52։ Okay։ Ում հետ ես մտերիմ մի գեղեցիկ օրում։ Էվայի, Անիտայի, Գուգոյի Ստոպիկորի, Մարալի, ունկեղս բոլորի, այդ ինչ-որ մեկը չկա, որ երևի բոլորի հետ մտերիմ եմ։ Ունես չսիրված կերպար, հենց կերպար, որ չես սիրում։ Իրականում, քանի որ սերիալը թինեյջերական սերիալ է, բոլոր մարդկանց կերպարը արդարացված է ինձ համար, որովհետև բոլոր կերպարները իրանց հերթին մենք հասկանում ենք, որ իրանք երեխա են ու միշտ չի, որ այդ տարիքում այդ անցումային շրջանում բոլորը ունեն առողջ մտածելակերպ, առողջ արդեն հասուն մտածելակերպ, որով կարան ինչ-որ հարցերի շուրջ ինչ-որ կարծիք ունենան ու ես թեկուզ բացասական կերպարներին արդարացում գտնում եմ, որովհետև շատ արդարացված է իրենց կերպարը։ Ես չսիրելի կերպար չունեմ։ Չունես։
Ընկեր ունես բոլոր տղաների կողմից Ոչ, չունի։ չունի։ Ինչքան լավ բաներ են գրում։ Մենք դու Բելլան միասին են լինելու։ Սյուժետային հարցը չեմ կարող պատասխանել։ Մենք էլ չգիտենք։ Ստյոպի հետ իրական կյանքում մտերիմ եք։ Օ, շատ։ Հա։ Դեմ տենց շատ չէ, բայց հա, մտերիմ ենք։ Լացելու վիդեո ունեք հեռախոսի մեջ։ Կարող է, հա։ Ունենամ երկու հատ, բայց տենց որ լացում եմ չեմ դնում նկար։ Երբ եք ծնվել։ Հուլիսի 7-ին, 2009 թվականի հուլիսի 7-ին։ 9։ Ահա։ Ես ինձ ձեզ հետ ծեր եմ զգում։ Դե Քո կարծիքով ես քանի տարեկան եմ։ 23։ 24։ Հա։ Լավ, լավ։ Նորից է։ Չէ։ Այս տարի 25 եմ։ Հա։ Դուք եւ Մհերը իրական կյանքում քույր եւ եղբայր եք։ Ոչ։ Ոչ, բայց Արտուրի հետ շատ մտերիմ եմ։ Դու քույր ունես։ Այո, երկու քույր ունեմ, մեծ ու փոքր, մեծն էլ բարով զբաղվում, իսկ փոքրը դեռ փոքր է։ Երեք քույր ենք։ Եթե ոչ Սևակ, ապա ով։ Նկատինս մեծ կխաղամ։ Սևակ։ Սևակ։ Հա։ Կտեսնեք ձեզ այլ նախագծերում։ Եթե լավ առաջարկներ լինեն, սիրով։ Վայ, անսահման շատ են հարցերը քեզ։ Պատասխանել ես, իսկ ինչ որ հարցի։ Մի քանիսին Անվերջ էին բոլորին հարցերը։ պատասխանը։ Դե ինչ, կարողացաք նաև մի փոքր ձեր հարցերին պատասխանել։ Շատ շնորհակալ եմ, որ եկար։ Նաև քեզ համար այստեղ նվեր ունեմ Կոալիտայից։ Մերսի շատ։ Այստեղ չէ, այստեղ Կոալիտայի մեր Շատ հավաքածուն եւ արևապաշտպանը։ Կոալիտայի մասին շատ ասենց ամբողջ ինտերնետում այնքան լավն են արձագանքները։ Շատ ուրախ եմ, որ ես էլ ունեմ։ Մերսի շատ։ Սիրով։ Վերի համար էլ շատ մերսի։ Ես եմ շնորհակալ, որ եկար։ Դե ինչ, այսօրվա մեր հաղորդումը այսքանն էր։ Դուք գուշակեք, թե մեր մյուս հաղորդման հյուրը ով է լինելու։ Դե ինչ, շատ շնորհակալ եմ, որ եկար, վստահ եմ շատ գեղեցիկ հաղորդում ստացա։ Շատ հավես է, շատ ցնց կոմֆորտ, ստեցինք, խոսացինք, իրոք շատ լավ անցավ։ Stay tuned։ Շատ պուպուշ էր, հա։ Շատ պուպուշ էր։ Շատ հավես էր, հա։